Երեք կամ դրա նախորդ օրը Նիկոլ Փաշինյանը Արման Սարոյանին որոշել է նշանակել Ներման հանձնաժողովի, եթե հանձնաժողովի անունը ճիշտ եմ ասում, եթե չէ ուղղեք, Ներման հանձնաժողովի անդամ, վարչապետը ինչ գործն է սրբազան նման որոշում կայացնել եւ սա ինչ է։ Ես որոշել եմ եւ այդ մասին արտահայտվել եմ, որ ես այդ մարդու մասին չեմ խոսելու, որովհետեւ ավելի մեծ վնաս որ ինքը տվեց իրեն, ոչ մի թշնամի չէր կարող տալ իրեն։ Ես նկատի ունեմ կարգալուց եղած եպիսկոպոսին։ Ուրեմն այդ մարդուն, որը հեռացված է եկեղեցուց, ընդգրկել եկեղեցական ծառայության մեջ, նույնն է, որ շարքային ԿՊ-ականին նշանակես ինչ-որ հոգևոր ծառայության։ Նույնն է, ոչ մի տարբերություն չկա։ Հիմա սա հերթական միջամտությունն է, ցեխոտ, կեղտոտ ոտքերով միջամտությունն է եկեղեցական գործերին։ Ինքը եթե ներկայացնում է հայ եկեղեցին, հայ եկեղեցու կենտրոնական մարմնի ամենայն հայոց կաթողիկոսի մայրաթորի հավանությունը եւ օրհնությունը պետք է ունենա։ Առանց այդ օրհնության, առանց այդ միջնորդության, առանց այդ հավանության հնարավոր չէ ներկայացնել հայ եկեղեցին։